Ուժային կառույցները միշտ աշխատում են արտակարգ ռեժիմով, չակերտավոր, մենք կատարում ենք մեր պարտականությունները օրենքի շրջանակում եւ կատարելու ենք շատ բարեխիղճ եւ շատ լավ։ Հակահեղափոխության կամ սաբոտաժի վտանգ որպես այդպիսին ազն գնահատում է թե ոչ։ Գիտեք ինչ, վտանգները միշտ կան, մենք միշտ այն տեսակետին ենք, որ պետք չի թուլանալ եւ մենք պարտավոր ենք իրականացնել բոլոր միջոցառումները, որպեսզի բացառենք Հայաստանի Հանրապետության տարածքում ցանկացած օրնախախտում, որը հատկապես կապված է ձեր նշած դեպքերի հետ։ Հնարավոր զրածունների դեպքում ինչպես եք պատկերացնում ձեր աշխատանքը, որտեղ շատ դեպքերում ասում են ուկրաիներ անմիջապես կառավարությանը, Նիկոլ Փաշինյանին, վարչապետին են ենթարկվում եւ այսպես։ Այո, համանրությամբ ուժային կառույցները ենթարկում են վարչապետին, դա գաղտնիք չէ։ Ազգային անվտանգության ծառայության խնդիրներից մեկը նաև համանրական կարգի պահպանությունն է, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ մենք ամբողջությամբ տիրապետում ենք իրավիճակին եւ չենք ցույց տա, որպեսզի հանկարծ որևէ ուժի կամ անհատի կողմից ցույց տրվեն այնպիսի խախտումներ, որոնք կվերեն համանրական կարգի Ռոբերտ Քոչյանի տանկետը հերթով էլի ժողովը Ռոբերտ Քոչյանի Արմեն Ավետիսյանի միջտանտամը Ռոբերտ Քոչյանի նախապատրաստական միջոցառումներ եք իրականացնում Այո միշտ Ռոբերտ Քոչյանի գործով մանրամասն կարող եք հայտարարել Արմեն Ավետիսյանը այս պահին ճիշտ ասած դատավարական կարգավիճակը չեմ կարող հստակեցնել երեք հրավիրվել է գիտեմ քնչական վարչություն մեր ճիշտ ասած դատավարական կարգավիճակի մասին տեղյակ չեմ կապ Որպես վկա հրավիրվել է, բայց հետո ինչ ա եղել ճիշտ ասած դեռևս չեմ հասել։ Քոչարյանի հերթական դատական հայտնել ներկայացրել։ Թե ոչ իրենք շարունակում են հերթել։ Եթե մեր տեսանյութը դուք նայել եք, մենք չենք ասել, որ Քոչարյանի ընտանիքը կապված է այդ հյուրանոցների հետ։ Մենք ներկայացրենք այն ինչ որ ներկայացրենք շատ պարզ եւ հստակ բոլորը դա տեսել են։ Բայց հայտարարել եք, որ Քոչարյանի կոնկրետ հյուրանոցի ու Քոչարյանի առիթությամբ, որը որ նաեւ առաջիկայում նրա հետ կապված էլ կլինի նույնա նման արդեն ավանդական դարձած ազգի տեսանյութերից եւ դուք կտեսնեք ամբողջությամբ։ Այսինքն դուք ավելի դիտակներ ուրանոցը իսկապես այդ կորցը։ Ես այս պահին չեմ ուզում հիմա պատասխանել, որովհետեւ ես կխոսեմ միայն փաստերով, ես երևի թե իմ ԱԱՀ տնօրեն եղած ժամանակ մեկ անգամ է եղել, որ խոսել եմ ոչ փաստով, այլ չակերտավոր, էմոցիոնալ, որի արդյունքում հենց կաշարտի էմոցիոնալ եք դրա հասնում։ Նա ոչ թե էմոցիոնալ եմ խոսել, վերջնական, այսինքն ես երբ մենք մեր բացահայտումները ներկայացնում ենք ամբողջությամբ կատարված աշխատանքը եւ փաստով, որպեսզի շարքման առիթ չլինի։ Այդ անգամ եղել է մի քիչ շտապողականություն, փաստեր եղել են, ուղղակի դեռ ավարտական փուլին հասած չէ։ Պարոն Վանեցյան, մեկ հարց կարելի։ Հովիկ Աբրամյանը գործով է։ Դուք ասացիք, որ ձեր ձեռքերը հայտարարված կապն են մարտի 1-ի հետ։ Ուրեմն տվյալներ են ստացվել, որ Հովիկ Աբրամյանի ընտանիքին փաստացի պատկանող տարածքում առկա է մեծ քանակությամբ զինք զինամթերք, որը հնարավոր է առնչություն ունի մարտի 1-ի դեպքերի հետ։ Այդ օրերին, եթե դուք հիշում եք, անընդհատ բոլոր լրագրողները, բոլոր լրատվականները տարբեր ձևերի հարցեր էին տալիս եւ ուզում էին անպայման իմ բերնից, վերանից դուրս գար մի խոսք, որով ես պետք է մեղադրեի այս կամ այն անձին այս զենքերի առնչության մեջ եւ զենքերի օգտագործման, մարտի 1-ին օգտագործման մեջ։ Ես հստակ որևէ հայտարարություն չեմ արել, դա տեսակրությունները բոլորը կան, բոլորը տեսել եք, բոլորը հիշում եք։ Ես ասել եմ, որ կա վարկած, որ հնարավոր է օգտագործվելա, իրականացվում է փորձաքննություն, որի արդյունքների հրապարակելուց հետո, արդյունքները ստանալուց հետո կպարզվի, զենքերը եղել են, օգտագործվել են մարտի 1-ին, թե ոչ։ Այո,
եղել է փորձակնություն եւ հատուկ քնչական ծառայության պետը հայտարել է, որ զենքերը որևէ առնչություն չունեն։ Մի րոպե ավարտեմ։ Շատ կարևոր եմ դա համարում, որ օբյեկտիվ քննությունը իրականացվում եւ մենք չենք փորձում երբևիցե ներկայացնենք կամ ազդենք փորձակնության մարմնի վրա, փորձակնությունը կանոնացնող մարմնի վրա, որպեսզի տան մեզ ցանկալի կամ հանրության ցանկալի ինչ-որ տեղեկատվություն։ Հստակ օբյեկտիվ քննությունը իրականացնում բոլոր գործերով եւ մենք ունենում ենք հստակ եւ օբյեկտիվ արդյունքներ։ Հովհաննեսի կամիս է անցել քաշելու Քաչարյանի փորձը, ինչ որ ձեր ճնշում, անուղակի ճնշում համարում եք, թե ոչ, ինչպես է գնահատում։ Ես այդ հարցին մեկ անգամ պատասխանել եմ, ես այդ հարցին վերաբերվում եմ հումորով եւ ճպտում։ Պարոն Վանեսյանի Նոր Հայաստանում ասում են, թե նամի ծանոթ բարեկամ սկզբունքը չի գործում, բայց այսօր մամուլն էլ գրեց, որ նախարարը նշանակվել ձեր բաժանակը, դուք մտերմի կապնեք Ֆելիքս Սոլակյանի հետ։ Ուրեմն Գարեգին Բաղրանյան, ուրեմն մի բան ասեմ, եկեք սկսենք Ֆելիքս Ցոլակյանից։ Ֆելիքս Ցոլակյանը եղել է ազգային անվտանգության ծառայության մեծ հին մեր աշխատողներից է եղել, երբ որ ես ընդունվել եմ ազգային անվտանգության ծառայություն, ինքը եղել է ազգային անվտանգության ծառայության արդեն իսկ բարձրաստիճան պաշտոնյա։ Ֆելիքս Ցոլակյանին ես շատ հարգում եմ որպես մարդ, որպես զինվորական, որպես պետական գործիչ, բայց նա իմ խավորը չէ։ Իմ խավորը սովորական մարդ է, անունը Վարդան, ազգանունը Կուլիջանյան, դա բոլորին հայտնի, մի րոպե, բոլորին հայտնի փաստ է եւ դա ուղղակի, չգիտեմ, ապատեղեկատվություն է, ուղղակի վերջին շրջանում շատ ներեգություն մոդայիկ է դարձել, ցանկացած հոտված մեջը գրում են Վանեցյանը ու ինչ-որ մի բան, Վանեցյանը ու ինչ-որ մի բան ու դառնում է ինչ-որ, չգիտեմ, հա, սենսացիա։ Գարեգին Բաղրամյան, մի պահ դնում ենք մի կողմ, որ Գարեգին Բաղրամյանը Արթուր Վանեցյանի բաժանախն է, եւ ես բոլորին հարց եմ ուղում, ուրիշ ինչ-որ մի առիթ կա, որով որ Գարեգին Բաղրամյանին կարելի է մեղադրել այս կամ այն արարքի մեջ։ Հա, ՀՀԿ-ով գիննա բարձրացել էլեկտրոէներգիայի երբեմն որոնք հիմնավորումները դենց սպառիչ են եղել։ Ուրեմն ՀՀԿ-ով ինքը չի գինը բարձրացնողը, ինքը աշխատել է, ինքը անձնական ժողովի անդամ չի եղել, ինքը եղել է ծեր նշված անձնական ժողովում վարչության պետ, ընդ որում սկսել է առաջատար մասնագետից, դարձել է գլխավոր մասնագետ, բաժնի պետ, վարչության պետ, որից հետո նշանակվել է էներգետիկայի փոխնախարար։ Ես այդպիսի լիազորություններ չունեմ, որ որևէ մեկին առաջարկեմ այս կամ այն պաշտոնին նշանակվելու։ Ես կարող եմ առաջարկել այս կամ այն պաշտոնին նշանակել միայն ազգային անվտանգության ծառայության համակարգում, և կարող եմ ի պաշտոնե տրամադրել երկրի քաղաքական ղեկավարությանը այս կամ այն անձի վերաբերյալ տեղեկատվություն։